վերջին շրջանում շատ ունենք մենք դեպքեր, ես նաև գրավոր դիմել եմ համապատասխան գրություն եմ ուղարկել իրավական վերլուծությամբ, թե ոստիկանության գործողությունները որքանով են իրավաչափ, որքանով չէ, քաղաքացիներին այս կանոնները պարտադրելու համատեքստում, այսինքն բացատրական աշխատանքի փոխարեն մենք տեսնում ենք բռնի ուժ, մենք տեսնում ենք մարդու արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք, որը արգելված է Եվրոպական կոնվենցիայով, եւ դա շատ վատ հետևանքներ է ունենում նախ ոստիկանության հետ կապված։ Եվ երկրորդը, որպես նաև Եվրոպայի խորհրդի անդամ պետություն, հիմա բոլոր երկրները COVID-ի ժամանակահատվածում այս պանդեմիայի մոնիտորինգի տակ են, առայն թե մարդու իրավունքները որքանով են սահմանափակվում։ Ես ձեզ կոչ եմ անում ոստիկանությանը հորդորել, որ համապատասխան միջոցառումներն իրականացնելիս հաշվի առնեն բոլոր չափանիշները, եւ այստեղ մեկ այլ հանգամանք եկա, ասենք մարդը առանց դիմակա։ Թող 10,000 դրամի դուգանը գրեն, արձանագրությունը կազմեն, այսինքն այդ թևը հոլորել, գետնին գցել, չգիտեմ, քարշ տալ, բան, սրանք դատապարտելի երևույթներ են, պարոն վարչապետ։ Արդյոք դուք պատրաստվում եք այս ուղղությամբ որևէ քայլ անել, որ սա չարվի, շնորհակալ եմ։ Պարոն Մարուկյան, ես կհամաձայնվեմ ձեզ հետ, թևը հոլորելու, գետին տապալելու հետ կապված, եթե դա տեղի է ունենում օրենքով չնախատեսված կարգով եւ օրենքով չնախատեսված դեպքերում եւ ուժի կիրառման վերազանցումա տեղի ունենում։ Ես էլի ուզում եմ նոր մի քիչ առաջ որ խոսում եմ ոստիկանության ինքնազգացողության մասին։ Ես ուզում եմ էլի հիշեցնել, որ ոստիկանությունը ուժային կառույց է եւ նա օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով իրավունք ունի կիրառել ուժ։ Պարզա դիմակ չկրելու համար, ուղղակի դիմակ չկրելու համար չի կարելի ուժ կիրառել, դա պարզա բոլորին։ Բայց եթե դիմակ չկրելու համար քաղաքացու հետ հաղորդակցության ընթացքում տեղի են ունենում այլ զարգացումներ, եթե իհարկե պետք է ուժ կիրառի ոստիկանությունը։ Սա օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով։ Իսկ ընդհանուր առմամբ ձեր մտահոգությունները իհարկե կիսում եմ եւ մենք չենք կարող մարդու իրավունքների պաշտպանության եւ քաղաքացիների նկատմամբ հարգանքի առումով որևէ հետընթաց արձանագրել, մանավանդ որ գիտեք, որ վերջին 2 տարիների ընթացքում բոլոր միջազգային զեկույցների համաձայն մենք ահռելի առաջընթաց ենք արձանագրել այդ առումով եւ դա մեր միասնական կարևոր ձեռքբերումներից մեկն է։ Ինչ վերաբերում է կարգավորմանը, ես էլի ասացի, որ ինքնին վարակակիր անձի արկայությունը որևէ հիմնարկում ինքնին ինքնաբերաբար չի կարող հանգեցնել հիմնարկի փակման։ Եթե դա չի վերլուծվում ամենառանձին դեպք, պատճառահետևանքային կապերը չեն վերլուծվում եւ չեն հանգում այդպիսի եզրակացության։ Նախկինում էլ նման հնարավորություն ըստ էության կար, բայց հիմա այդ գործիքը պարզապես մի փոքր ավելի ուժեղացվել է, ավելի օպերատիվ գործելու հնարավորություն ստանալու համար։ Որովհետև շատ դեպքերում մենք գնում ենք խնդրեմը արձանագրում էինք եւ միջև այդ արձանագրվածի արդյունքում փակումը տեղի էր ունենում, դա տևում էր շատ երկար, ասենք մի օր, 2 օր, նույնիսկ 3 օր, ընթացակարգերի պատճառով եւ այդ ընթացքում վարական արգել կարող է տարածվել։ Հիմա մենք խնդիր ունենք, եթե տեսնում ենք, որ դեպքը այնպեսին է, որ վարակ կարող է շատ արագ տարածվել, գործողությունն էլ արագ լինի, որպեսզի էֆեկտ ունենա։ Հակառակ դեպքում ստացվում է, որ փակեցինք, բայց արդյունք չունեցանք։ Ինչ վերաբերում աշխատավարձերին, այդպիսի կարգավորում մենք չունենք, գործատունները եւ աշխատողները կարծում եմ ճիշտ կլինի, որ կանոնները պահեն, որպեսզի հիմնարկի գործունեությունը դադարեցնելու եւ այսպիսի հարցեր չառաջանան։ Ինչ վերաբերում է ընդհանրապես սոցիալական աջակցության եւ հակաճգնաժամային աջակցության գործողություններին եւ միջոցառումներին, պարոն Սիմոնյանի հարցինի պատասխան արդեն անդրադարձ։ Արձագանք, պարոն։ Պարոն վարչապետ, մի անգամ էլ եք դուք ասել, ես ուզում եմ արձագանքեմ ուժային կառույցների հետ կապված։ Տեսեք, ռուսերեն լեզվից հայերեն լեզու ներմեցված սիլավի ստրուկտուրի ուժային կառույցներ էս ներմուծվել է մեր լեզվամտածողության մեջ, բայց ըստ էության մենք ուժային կառույց ասելով սկսում ենք առաջին հերթին դիտարկել, որ այդ մարմինը այո պիտի ինքը ուժ կիրառի, բա ինչ պետք է անի, ուժային կառույց է, բայց այդպես չի, մենք ուժային կառույցներ չունենք Հայաստանում, մենք ունենք իրավապահ մարմիններ, որոնք ներքին անվտանգությունն են ապահովում,
Սահմանադրության եւ ոստիկանության մասին կամ ԱԱԾ մասին օրենքով սահմանված կարգով։ Հիմա այդ օրենքով սահմանված կարգով մարդու թե ոլորեցին լավ դիմադրելա երևի ասել են դիմակը ինչու չես դրել բան հետո մենք դրվագ ունենք որ ոդկը դնում է գլխին այդ մարդու հիմա մինչև քննություն տեղի չունենա մենք չենք իմանա համաչափա ուժը կիրառը թե առերևույթ անհամաչափա եւ այս առումով ես կարծում եմ որ ուժային կառույց մենք ասելով մենք սկսում ենք ուժը բերել առաջին պլան օրենքի եւ իրավունքի գերակայության փոխարեն մինչդեռ ընդհակառակը պիտի լինի եւ նաեւ ուզում եմ անդրադառնանք հավաքների ազատությանը Չեք գտնում, որ կարելի է հավաքների ազատության մասով թույլ տալ, ոնց որ քաղաքակիրթ երկրներում, օրինակ Միացյալ Նահանգների օրինակը դուք շատ եք բերում, որ այնտեղ ավելի վատ վիճակ է, հավաքների ազատությունը սահմանափակումը թույլ տալ, բայց սոցիալական հեռավորությունը պահելով եւ դիմակներով, որ մարդիկ բողոքի ակցիան ուզում անեն, թող անեն։ Հիմա կառավարության արժե մի մարդ եկել ասում է գազը սանջատել են, մի մարդ իրան բերման են ենթարկում։ Մի խաղաղ հավաք հավարում է, եթե մեկից ավելի մարդիկ հավաք են անում, ծանուցել են, եկել են, բան, այսինքն այս խնդիրներն ենք խախտումներ ենք հիմա թույլ տալիս, պարոն վարչապետ, խորհրդարանի արժեվից էլ այսօր մարդը բերման ենթարկել, որ ես կարծում եմ, որ խախտում է տեղի ունեցել։ Այս առումով ես կարծում եմ մենք կարող ենք թույլ տալ, ինչպես այլ երկրներում է, սոցիալական հեռավորությամբ դիմակներով թող բողոքի ակցիաները իրանց անեն, ինչ խնդիր կա։ Պարոն Մարուկյան, ձեր վերջին դիտարկմանը կանդրադառնանք անպայման, այստեղ խնդիրն է նա, որ Իսկ եթե սոցիալական հեռավորությունը չպահպանվեց եւ բերման ենթարկվեցին, արդյունքում ստացվելու է, որ մեկը մարդու հավաքների ազատությունը խախտվեց, որովհետեւ կարա բանավեճ լինի, որ գիտեք ինչ, մարդու հավաքներ անելու ազատությունը ավելի գերակա է, քան թե մյուս իրավունքը։ Հիմա տեսեք, դուք ասում եք ուժային կառույց չասենք, էլի չասենք ուժային կառույց, բայց Հայաստանի Հանրապետությունում մի քանի կառույցներ կան, որոնք ասում եք շեշտը դնում ենք ուժայինի վրա եւ ոչ թե օրինականության վրա։ Հայաստանի Հանրապետությունում կան մի կառույցներ, որոնք օրենքով սահմանված դեպքերում կարող են ուժ կիրառել, այդ թվում հանրային անվտանգությունը ապահովելու նպատակով։ Հիմա հակահամաճարակային կանոնը չպահելը սպառնալիք է հանրային անվտանգությանը։ Ինչ վերաբերում է ձեր նշած կոնկրետ դեպքերին, լիարժեք համաձայն եմ, որ պետք է հետաքննություն վարվի եւ ամեն դեպքին առանձին գնահատական տրվի եւ ես հույս ունեմ, որ բոլորդ համոզված եք, որ կամ համենայն դեպս եթե համոզված չեք կարող եք զբաղվել որպեսզի նաեւ լրացուցիչ երաշխիք լինի, որ այդ դեպքերի քննությունը կլինի օբյեկտիվ։ Այսքանը։ Շնորհակալ եմ։ Արմեն Եղիազարյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ես ուզում եմ անդրադառնալ տեղորոշման օրենքին եւ դրա արդյունքում իրականացվող այդ ծրագրին եւ հավանաբար, քանի որ հավանաբար 1 ամսով եւս կերկարաձգվի այս իրավիճակը եւ չի բացառվում, որ դեռ էլի երկարաձգումներ կլինեն, այսինքն այս օրենքը եւ այդ ծրագիրը դեռևս պետք է գործի։ Ստացվում է, որ այս ծրագրի կիրառումը մենք վստահել ենք ինչ-որ կամավորների խմբի, որոնք իրականացնում են, քանի որ նշեցիք, որ կամավորական հիմունքներով է իրականացում այդ տեղորոշումը, եւ ես մի քանի հարցեր ունեմ այս մասով։ Ովքեր են այդ կամավորները, որոնք իրականացնում են այդ բազայի մշակումը։ Արդյոք կա նրանց հետ կնքված աշխատանքային կամ այլ պայմանագիր, որը կսահմանի նրանց լիազորությունները եւ հետագայում նաեւ պատասխանատվության հարցը առաջ կգա։ Արդյոք այդ կամավորները վստահելի անձնավորություններ են եւ մենք չենք վստահում մեր քաղաքացիների անձնական տվյալները ինչ որ կամավորների, որոնք միգուցե վաղը այդ տվյալները փոխանցեն երրորդ անձանց կամ վաղը չէ մյուս օրը իրենք օգտագործեն ինչ-ինչ նպատակներով այդ տվյալները։ Արդյոք այդ բազաները, որոնք որ հավաքագրվում են համապատասխան սերտիֆիկացված տարբերակներով ծրագրային ապահովում է կատարվում է եւ նրանք անվտանգ են։ Արդյոք այդ բազան կպած է համացանցին, թե ինքը լոկալ բազա է։ Այստեղ բազմաթիվ նման խնդիրներ կան եւ ես գտնում եմ, որ այս տիպի կարևորագույն գործիքը չի կարելի վստահել կամավորների եւ այստեղ պետք է հստակ մենք հասկանանք ովքեր են պատասխանատու, արդյոք ունեն այդ վստահությունը, քանի որ մենք վաղը կարող ենք լուրջ խնդրի առջև կանգնել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, այդ գործընթացը իրականացնում է պետական մարմին, իդեմս ԵԿԵՆԳ-ի, որը կառավարության աշխատակազմի մաս է, այո կնքված է աշխատանքային պայմանագիր, որտեղ հստակ իրավունքները եւ պարտականությունները
սահմանված են։ Դա լոկալ բազա է եւ միացված չէ համացանցին, անվտանգության բոլոր կանոնները պահպանվում են, տվյալները պահվում են էլի լոկալ կառավարության հսկողության տակ գաղտնիության պայմաններում գտնվող բազաներում եւ գիտեք կամավորներ ներգրավում են բոլոր աշխատանքներում, բայց չի նշանակում, որ կամավորը որ ներգրավվեց, ինքը տիրապետում է ամբողջ ինֆորմացիային եւ ամբողջի նկատմամբ ունի հասանելիություն։ Այսինքն ամեն մարդ կատարում աշխատանքի իր սեգմենտը եւ այդ սեգմենտը փոքր սեգմենտ է եւ այդ սեգմենտի աշխատանքի կազմակերպման համատեքստում բոլոր անհրաժեշտ անվտանգության միջոցառումները պահպանվում են եւ ենթադրում եմ աշխատանքային պայմանների խախտման համար պայմանագրում նաեւ պատասխանատվության միջոցներ են նախատեսված, որը կիրառելու անհրաժեշտություն հույս ունեմ չի լինի։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարզապես ես ուզում եմ հիշեցնել, որ վերջերս մահացած մարդկանց տվյալներ էին արտահոսել, ուղղակի հիշեցման կարգով։ Եվ ես ուզում եմ նաև մի հարցի պատասխանեք, արդյոք այդ տեղերոշումը այսօր իրականացվում է on-line process-ում, թե արդյոք տեղերոշումները իրականացվում են post-factum այդ հեռախոսազանգերի միջոցով։ Դա շատ կարևոր է։ Եվ ես կրկին ուզում եմ խնդրել ձեր միջնորդությունը, որպեսզի մեզ անձամբ ես ունեմ նման ցանկություն, որպեսզի նաև այլ падգամավորներ, ովքեր կցանկանան, կարողանանք մասնակցել այդ process-ին, անձամբ տեսնել ինչպես է կատարվում այդ ծրագիրը, ոչ թե մեզ գրավոր տվյալներ ներկայացեն, անձամբ մենք տեսնենք, թե ինչպես է ծրագիրը աշխատում, ոնց են հավաքագրում, կոնկրետ process-ը ոնց է իրականացվում։ Կարծում եմ, որ այստեղ գաղտնիության խնդիր չկա մեր հետ կապված եւ խնդրում եմ ձեր միջնորդությունը, որպեսզի ես եւ այն падգամավորներ, ովքեր կցանկանան, կարողանան անձամբ ծանոթանալ process-ին։ Շնորհակալություն։ Ինձ պարոն Ավինյանը հուշում է, որ падգամավորները արդեն այցելել են, էլի կարող են այցելել, ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, որ դուք էլ այցելեք։ Իհարկե համաճարակային կանոնների պահպանման ոչ մեծ խմբերով կարող եք առանձին այցելել։ Ինչ վերաբերվում է մահացած մարդկանց տեղեկատվության արտահոսքին, ես ձեզ մի բան ասեմ, այդ արտահոսքերի պատճառը կարող է լինել նաև այն, որ պնդումներ կան, որ Հայաստանում ոչ մեկ էլ չի մահացել, ոչ մեկ էլ չի մահանում, տենց հիվանդություն չկա, հիվանդություն։ Երբեմն մենք պետք է մտածենք, կարող է իմաստ ունենա, որ այդ ընտանիքների պատմությունները ներկայացնենք, որտեղ ընտանիքներ կան, որ ոչ թե մեկ, այլ երկու հոգի է մահացել։ Ես չեմ բացառում, որ լինեն դեպքեր, որ 3 մահվան դեպք լինի։ Եվ պետք է մարդիկ իմանան այս տեղեկատվության մասին, որպեսզի ապա տեղեկատվությունը չտարածի։ Հիմա նման հնարավորությունների առումով սահմանափակենք, բայց գուցե իմաստ ունի մտածել տենց մեխանիզմների մասին։ Իսկ դուք կարող եք այցելել եւ տեղում ծանոթանալ։ Ոչ միայն դուք, падգամավորները, ով ուզում։ Համեցեք, շնորհակալ եմ։ Սոսավետիսյան։ Նախ պարոն վարչապետ, շնորհակալ եմ եւ ողջունում եմ այն գաղափարը, որ ինֆորմացիոն այս տարբեր հոսքերի վերաբերյալ ուսումնասիրություն արվի եւ մոտիվները ընկալվի, որովհետեւ տարբեր պատկերներ են հրամցվում հանրությանը, կեղծ բարեպաշտության, օրինապաշտության, այլ կարծիք, այդ ուղղությամբ աշխատանքը զգալի է ուտում։ Երկրորդ բանը, հարցը, որ ուզում եմ, դա այդ թվայնացման օրակարգն է։ Ի վերջո, այդ անհպում գործողությունները, այսինքն վարչարարությունը խիստ կարևոր է։ Ընդ որում կարևոր է ոչ միայն կառավարության, այլև, չգիտեմ, մարզերում, դպրոցներում, առողջապահական համակարգում, բանկային համակարգում։ Ես ուզում եմ հասկանալ, ի վերջո COVID-ի ընթացքում ինչ որ բաներ փոխել ենք, մենք ավելի թվային դարձրել ենք, եւ կա արդյոք ստեղ ինչ որ ռազմավարություն, որովհետեւ ելի եմ ասում, COVID-ը բացի մարտահրավերից նաեւ հնարավորություն է։ Այդտեղ աշխատանք է հարկավոր տանել իմ կարծիքով։ Ես մի հատ հետ գնամ ձեր հարցի առիթից օգտվելով եւ ցույց տամ, թե կառավարությունը ոնց նպաստեց համաճարակի տարածմանը։ Հիշում եք, այն ճգնաժամի ամենասկզբում այս դահլիճում էլ ինչքան բարձրացրեց, որ բա չգրանցված աշխատողները, բա նրանք ոնց են ապրելու, սոցիալական ինչ խնդիրներ են ունենալու։
Եվ մենք իհարկե ոչ միայն դրա պատճառով հասկանալով խնդիրը ինչ արեցինք, ձևակերպեցինք հակաճգնաժամային 9-րդ միջոցառումը, որով ենթադրաբար չգրանցված աշխատողներին տալիս էինք օգնություն։ Եվ 9-րդ ծրագրի շրջանակներում մենք 187,000 մարդու կամ երեխա, այդպես ասենք, օգնություն ենք տվել։ Եկավ հաջորդ հարցը, բայց օգնությունը այս մարդկանց ո՞նց տանք։ Որտեւ իրանք ձեր ասած չգրանցված աշխատող լինելով իրանք ոչ քարտ ունեն, ոչ բանկային հաշվի համար ունեն, ինչ անենք, բայց մարդկանց ո՞նց օգնությունը տանք։ Մենք մտածեցինք, որ բանկային համակարգով պիտի տանք, եւ մենք 187,000 մարդու այդ լոկդաունի պայմաններում ուղարկեցինք բանկային համակարգեր իրանց օգնությունները ստանալու։ Այն հույսով, որ բանկային համակարգում հստակ հրահանգավորված հակահամաճարակային կանոնները կպահեն, սոցիալական հեռավորությունը կպահեն։ Այդ 187,000 մարդիկ գնացին բանկ, ստացան իրենց օգնությունը եւ մեծ հավանականությամբ չպահպանեցին հակահամաճարակային կանոնները եւ հենց ընդհակառակը մենք ամեն օրվա SMS-ներով պետք է ստացվեր, որ քաղաքացի դուք կարող եք գնալ ձեր ամեն օրվա հետ բան էինք անում, քիչ էինք ուղարկում այդ SMS-ները եւ սոցիալական ցանցերում պատերազմներ էր, փոթորիկ, բա ոնց իմ փողը մարդկանց փողը ուշացնում են, ինչ են անում, կարող է տարել են էլի, բան են անում, դրել են իրանց բիզնեսների մեջ պատտնում են այդ փողերը, մինչդեռ ուզում ենք որ հնարավորինս քիչ խմբերով մարդկանց ուղղորդենք դեպի բան։ Բայց էլի ասում եմ 187,000 մարդու օգնություն տալով, հիմա որ հետադարձ նայում եմ, լավ էր չտայինք այդ օգնությունը։ Չտայինք, ասենք ոնց ուզում եք ապրեք։ Գոնե համավարակես թվերը չլնեն։ Այսօր մեր աչքն են մտցնում ուրիշ երկրների օրինակներ, որտեղ այս համաճարակի տարածվածության առումով կան այո մեծ հաջողություններ։ Այդ երկրներում այս պահարկի մարդը մի կոպեկ օգնություն չեն տվել։ Մի կոպեկ։ Եվ հետևաբար ձեր հարցի համատեքստում, եթե մենք այսօր թվայնացում ունենայինք, եթե մենք այսօր եկամուտների համատարած հայտարարագրում ունենայինք, եթե մենք կանխիկի կրճատում ունենայինք, եթե մեր երկրում կանխիկի այս ծավալների բանը շրջանառությունը արգելված լինել, փողի հետ գիտեք ինչքան բան է տարածվում, վարակ է տարածվում։ Նկատի ունեմ, ասում են, լավ են անում, ես դեմ չեմ, թող քննա, այսպիսին են շերտեր կան, որ հաշվի չեն առնվում։ Հիմա մենք ասում ենք, հպարտանում ենք, ասում ենք 103 միլիարդի աջակցություն ենք հասցրել մեր քաղաքացիներին։ Այս 103 միլիարդի հետ 103 միլիարդ էլ վիրուս է պատտվել։ Հիմա օգնենք, թե չօգնենք։ Տայինք այդ օգնությունը, թե չտայինք։ Շնորհակալություն։ Մի քիչ շատ շեղվեցի ձեր հարցից, որովհետև ինչ որ ասում եք, ձեր ասածների տակ հարցական նշանները հանած կստորագրեն, ճիշտ եք ասում, ամեն ինչի հետ համաձայն եմ։ Հիմա մեր մեծագույն խնդիրն է, որ թվային օրակարգը նաև այս process-ների բերումով շատ արագ առաջ մղենք եւ նաև օրենսդրական փոփոխություններ են լինելու կանխիկի կրճատման եւ մեկի մյուսի մասին, հույս ունեմ ազգային ժողովը կաջակցի այդ process-ներին։ Արձագանք պարոն Ավետիսյան։ Կանխիկ իհարկե հասկանալի է, դրանից բացի կան նաև շատ ու շատ փաստաթղթեր, որը պետությունն է տալիս, որը կարող է on-line տալ, ասենք, չգիտեմ, թղթեր, ԶԱԳՍ-ի, փաթեթներ, սերտիֆիկատներ, դիպլոմներ, ատեստատներ, դրանք բոլորը կարելի է թվայնացնել, որովհետև ժամանակակից աշխարհում այդ ճիշտ ճանապարհ է, ու ընդ որում նաև կարողանում ես հետո բազա ունենաս ու էդի տեսնես, հետ քաշես, ունենաս քեզ մոտ ու այս ուղղությամբ պետք է իրապես ռազմավարություն լինի ու արագ արվի, որովհետև մենք հասկանում ենք, չէ՞, որ ասենք, չգիտեմ, սեպտեմբերի 1-ը գալու, հետո գալու է վճարումների ժամանակ, ամուսնություններ մեկա լինելու են, դրանք բոլորը թղթեր են, թույլտվություններ, ինչ ասես, որովհետև այդ ամենը թղթերի վրա է ու մենք թուղթը սիրում ենք առհասարակ որպես տենց 30 տարվա փորձի մեջ տարբեր թղթեր սիրում ենք ու այդ նաև թույլ կտա այդ բյուրոկրատիզմը քչացնել ու կոռուպցիայի դեմ պայքարի համար էլ անհրաժեշտ։ Սա է։ Միանշանակ կիսում եմ եւ մենք արդեն ահագին process-ներ իրականացրել ենք, բայց ակնհայտորեն
գոնե այսօրվա համաճարակային մարտահրավերներին համարժեք չի թվայնացման այն վիճակը, որ մենք այսօր ունենք։ Եվ էլի ճգնաժամ որպես հնարավորություն պետք է խթանենք օր առաջ, րոպե առաջ այդ հարցերը լուծելու։ Շնորհակալություն։ Տարոն Սիմոնյան։ Հիմա ներողություն, օրինակ երեգեր, որ ընդունեցինք այդ նոտարում անշարժ գույքի գործարքը գրանցելուց հետո ռեգիստր չգնալու անհրաժեշտ, այսինքն ներողություն, կադաստր չգնալու հնարավորությունը ստեղծելով, այդ նաև եթե մարդը քիչ տեղ գնաց, նաև թվայնացված եղանակով ստանում այդ սեփականության վկայագիրը, սա նաև համ իրան հարմար է, համ էլ համաճարակային կարևոր նշանակություն ունի, շարժունակությունը նվազեցնում է, շարժունությունը։ Շնորհակալություն։ Տարոն Սիմոնյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, մենք շատ ենք խոսում վարքագծային փոփոխության մասին, հասարակության, եւ ես համաձայն եմ ձեզ հետ, որ ընդհանրապես իրավագիտակից եւ իրավական բարձր մշակույթ ունեցող քաղաքացիներով մենք ցանկացած մարտահրավեր ավելի կարճ ժամանակահատվածում եւ ավելի արդյունավետորեն կարող ենք հաղթահարել, եւ սա նշանակում է, որ մեզնից յուրաքանչյուրը, թե պետական պաշտոնատարանց, թե հասարակ քաղաքացի իր գործողություններով պետք է օրինակ ծառայի եւ նպաստի դիմացինի ճիշտ վարքագծի դրսեւորմանը։ Բայց այստեղ մի հատ խնդիր կա։ Այս ամեն ինչի մեջ մենք պետք է պահենք օրենքի տառը եւ թույլ չտանք, որ մեր այդ վարքագծով անցնենք սահմանը, օրինակ մասնավոր կյանքի անձեռնմխելիության կամ այլ իրավունքները հանկարծ չխախտեն, որովհետեւ սրանից հետո, այդ սահմանից հետո այլ սոցիալական նորմեր են խախտվում, օրինակ բարոյական կամ այլ հնարավոր այլ նորմեր, որոնց խախտման պարագայում անդառնալի հետևանքներ կարող են առաջանալ եւ մենք չենք կարող վերահսկել սոցիալական նորմերի այսպես փլվելը, հա, կարելի է նաև այդ բառով բնորոշել։ Ես մի քանի օր առաջ պարզապես կառավարության նիստի ժամանակ նման քննարկման ականատես եղա, երբ որ խոսվում էր, որ մեքենաների մեջ պետք է նկարեն քաղաքացիներին եւ դա հրապարակեն։ Ինչը իմ կարծիքով եւ նաեւ շատ իրավաբանների կարծիքով իրավունքի խախտում է։ Եվ դա արձանագրված է թե մեր օրենսդրությամբ, թե միջազգային իրավունքով եւ մեր ստանձնած միջազգային պարտավորություններով։ Ես ուզում եմ հասկանամ, մենք այդ քննարկումը պարզապես քննարկում արեցինք անցավ գնաց, թե դրան հաջորդելու է իրավական գործիքակաց, որը պետք է դա, այսպես ասած, օրինականացնի, թե պարզապես դա այսպես քննարկում արվեց եւ հետևանքներ չի ունենալու։ Ու նաեւ ձեր պատասխանից հետո կանդրադառնամ նաեւ հաջորդ։ Պարոն Սիմոնյան, դա մենք քննարկում էինք այս համաճարակային իրավիճակը բարելավելու խնդիրը եւ հնդածս այդպիսի գաղափար առաջացավ, ինչի արդյունքում ես Արդարադատության նախարարին հանձնարարեցի, որ ինքը ուսումնասիրի ձեր ասած կանոնների տրամաբանության շրջանակներում եւ արտակարգ դրության պայմաններում նման միջոց կիրառելը իրավաչափ է, ընդունելի է, թե ընդունելի չի։ Եթե պարզվի, որ ընդունելի է, կգնանք այդ ճանապարհով, եթե պարզվի, որ ընդունելի չի, չենք գնա այդ ճանապարհով, ինչ անենք։ Ինչ արած։ Նկատի ունեմ ձեր բարձրացրած բոլոր հարցերը եւ մտահոգությունները կիսում եմ, այստեղ պետք է նժարին դնել, տեսնել նժարի որ կողմն է նաեւ իրավական առումով եւ իրավական նժարի տրամաբանությամբ ծանր եւ բավարար չափով ծանր է թե չէ եւ որոշումը ըստ այդմ կայացնել։ Արձագանքում եք։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Իրականում հիմա էլ կարող եմ ասեմ եւ պարոն նախարարն էլ արդարադատության վստահաբար գիտեն, որ վստահ է, որ այդպիսի միջամտությունը կհամարվի իրավունքի խախտում եւ հուսով եմ, որ այդ քայլին չեք գնա, բայց միևնույն ժամանակ ես որպես պարզապես քաղաքացի, ոչ որպես պաշտոնատարանց կխնդրեի, որ երբ որ նման քննարկումներ են լինում ընդհանրապես, հանրության մոտ տպավորությունը միանգամից այլ է լինում։ Իրենց թվում է, որ արդեն իսկ դա թույլատրելի է։ Այնպես խիստ թիրախավորված նշվի, որ հանկարծ հանրության մոտ տպավորության հեղաթյուրում տեղի չունենա ու հանկարծ մի հատ էլ չգնանք հասարակությանն ասենք, որ չէ, հարգելիներս, դա պարզապես քննարկում էր եւ պետք չէ այսպես օրենքի ուժ ունեցող քննարկում համարել, հա դա։ Որովհետև գիտեք, պետական պաշտոնատար անձած յուրաքանչյուր գործողություն բավականին մեծ արձագանք է ստանում, հատկապես ձեր գործողություններն ու խոսքերը։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, հենց նոր դուք բացահայտեցիք իմ փոքրիկ խորամանկությունը, որովհետև ես անկեղծ պետք է ասեմ, կառավարության նիստում փորձեցի նախադասություններս այնպես ձևակերպել, թե մարդկանց մոտ
Նաև այն մարդկանց, ովքեր ուշադիր չեն լսում, տպավորություն լինի, որ դա հենց այս պայից ուժի մեջ է, հույս ունենալով, որ դա կանխարգելիչ նշանակություն կունենա եւ մարդիկ ավելի պարտաճանաչ դիմակ կկրեն։ Հիմա գիտեք ինչ, ընդունում եմ, որ կարող է այդպիսի խնդիրներ կան, բայց հիմա մեր առաջնային համոզված եմ նաև ձեր առաջնային խնդիրներից մեկը մեր համաճարակի կանխարգելման հետագա տարածման խնդիրն է եւ նաեւ ուզում եմ ասել, որ արտահայտության նախարարը կուսումնասիրի եւ եզրակացություն կանենք մենք կառավարությունով, իսկ ընդհանուր առմամբ ես դեմ չեմ, որ մարդիկ հենց տենց են մտածեն, դա այդպես հենց տենց են մտածեն եւ հակա համաճարակային կանոնները ավելի լավ պահեն, թեկուզ այդ թյուրն բռնման արդյունքում։ Շնորհակալություն։ Աննա Կոստանյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, փաստացի ասում ենք, որ այս իրավիճակում միակ ճանապարհը, որպեսզի մենք դուրս գանք համաճարակի ճգնաժամային իրավիճակից, դա քաղաքացիների վարքագծային փոփոխություններն են մտքում, գլխում, ինչպես նաև շեշտեցի վարքագծում։ Ու նաև կարելի ասել, որ որպես իրողություն ընդունում ենք, որ փաստորեն ոչ լոկդաունը, ոչ էլ արտակարգ դրության իրավական ռեժիմի երկրորդ անգամ երկարաձգելը փաստացի որևիցե կերպ չօգնեց վարակի տարածմանը կամ գոնե դրա տարածման նվազմանը։ Հիմա այստեղից հարց է առաջանում, եթե փաստացի կիրառված ռեժիմը չի օգնում, էլ ինչ իմաստ ունի երկարաձգել արտակարգ դրությունը, եթե այն ուղիղ ազդեցություն չունի վարակի կանխարգելման եւ տարածման համար։ Հատկապես էլ ասում եք, որ հնարավոր է այս իրավիճակը, չգիտեմ, 3 կամ նույնիսկ 5 տարի երկարաձգվի։ Սա մեզ թույլ է տալիս մտածելու, որ հնարավոր է 3 կամ 5 տարի ժամանակով մենք կարող ենք գտնվել արտակարգ իրավական ռեժիմի պայմաններում արդյոք։ Եվ չեք դիտարկում այն հնարավորությունը, որ օրինակ հակահամաճարակային խիստ կանոններ սահմանելով կարելի է շարունակել իրականացնել որոշակի սահմանափակումներ առանց ֆորմալ առումով արտակարգ դրություն հայտարարելու։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև եթե մենք դիտարկում ենք, որ քաղաքացու վարքագծի, քաղաքացու մտածելակերպի փոփոխության խնդիր մենք ունենք եւ միայն այս պարագայում մենք կարողանանք հաղթահարել համաճարակը, կարծում եմ այս ուղղությամբ մենք արդեն պետք է աշխատանքներ տանենք, դա կլիներ սոցիալական գովազդների միջոցով, սոցիալական միջոցառումներ կազմակերպելու, ինչպես տեսանք քաղաքացիների կողմից, եթե չեմ սխալվում, 1-2 հոգի կազմակերպել էին տարբեր վարչական շրջաններում իրազեկման ակցիաների միջոցով։ Օրինակ այս տեսակ միջոցառումների միջոցով հնարավոր չէ կազմակերպել նույն միջոցառումների իրականացումը։ Շնորհակալ եմ Տիկին Կոստանյան, եթե դուք կամ մենք կարողանայինք վստահաբար ասել, թե ինչպիսին կլիներ հիմա վարակի մակարդակը, եթե չլիներ արտակարգ դրության իրավական ռեժիմը, գուցե ավելի հեշտ կլիներ պատասխանել ձեր հարցին, բայց ոչ մի երաշխիք չկա, որ առանց այս սահմանափակումների կիրառմամբ հիմա մենք կլինեինք շատ ավելի վատ վիճակում։ Ինչ վերաբերվում է այդ վարքագծային հենքի վրա դնել իրավիճակի լուծման բանաձևը, ես ասացի, որ դա ըստ էության մեզ համար ունի գաղափարախոսական նշանակություն։ Այս պատմությունը ինձ շատ ծանոթ պատմություն է, երբ որ երկար տարիներ Հայաստանում կար փոփոխություններ անելու քաղաքական պահանջ, եւ ես այն ժամանակ էլ ասում էի, որ անհատ քաղաքացու վարքագծից է կախված փոփոխություններ տեղի կունենան թե ոչ, եւ շատ երկար ժամանակ դրա նկատմամբ կար թերահավատություն, բայց կյանքը ինքը ցույց տվեց, որ այդ մոտեցումը աշխատեց։ Նույնն էլ էստեղ է։ Ուրիշ որևէ մեկը, եթե կարող է որևէ այլ բանաձև առաջարկել, մենք հաճույքով կլսենք։ Նույնիսկ եթե գաղափարախոսական առումով դա մեզ համար ընդունելի չլինի, առնվազն մենք կարող ենք գնահատել, դա իրոք էֆեկտիվ կլինի թե ոչ։ Իսկ այս իրավիճակում մի գործողության վրա հույս դնելը կարծում եմ ճիշտ չի։ Այո, ձեր ասած միջոցառումները նույնպես պետքա տեղի ունենան։ Սոցիալական տասնյակ հոլովակներ են եղել, տասնյակ ելույթներ են եղել, տասնյակ հայտարարություններ են եղել, եւ նաեւ
վարչական եւ սահմանափակող պատժիչ գործողություններ են եղել եւ այդ ամենի արդյունքում է որ մենք պետք է կարողանանք վիճակը հաղթահարել բայց այդ ամեն ինչի հիմքում անկյունակարը անհատական վարքագիծն է մեզնից յուրաքանչյուրի անհատական վարքագիծը ընդ որում դուք ասացիք քաղաքացիների ես նկատի ունեմ բոլորի առանց բացառության դուք գիտեք որ կառավարությունում նաեւ մի քանի պաշտոնանկություններ են եղել, որոնք եղել են կապված հենց հակահամաճարակային կանոնների հետ կապված առաջադրված խնդիրների եւ հանձնարարականների չկատարման հետ։ Ես ուզում եմ ասել, որ այնպես չի մենք ասում ենք, որ քաղաքացիները պետքա պահեն, փոխեն անհատական վարքագիծ այդ առումով, պաշտոնյաները պետք է չփոխեն։ Ոչ, ասում ենք բոլորը առանց բացառության։ Եվ ես էլ ինքս փորձում եմ դա իցույց դնել սեփական օրինակով։ Շնորհակալություն։ Արձագանք խնդրեմ։ Շնորհակալություն եւ նաեւ ուզում եի անդրադարձ անել մի տեսանյութի, որը տարածվեց, եթե չեմ սխալվում, հենց այսօր, դեպքը տեղի ունեցել Սպիտակ քաղաքում, երբ իրավապահ մարմնի ներկայացուցիչը քաղաքացիական հագուստով անձի հետ բերման են ենթարկում քաղաքացուն, այն պարագայում, որ քաղաքացին դիմակ է կրում, այլ հարց է թե ճիշտ է կրել, սխալ է կրել, դա հարցի մյուս կողմն է։ Ուզում եմ հասկանալ, որքանով եք օրինաչափ գնահատում իրավապահ մարմնի ներկայացուցչի եւ արդեն քաղաքացիական հագուստով, ես չգիտեմ քաղաքացիական հագուստով անձը ով է եղել, ամեն դեպքում տեսանյութում պարզ երևում է, որ այդ անձը քաղաքացուն հրելով նստեցնում է ավտոմեքենան, ինքն էլ հետը նստում է մեքենան։ Այստեղ մենք ինչ խնդիր ունենք, արդյոք վերահսկողություն կա թե չկա եւ օրինաչափ եք համարում թե ոչ։ Տիկին Կոնստանյան, ինչքանով լուրջ կլինի, որ ես հիմա դուք ինձ ասես, գիտեք, ինչ ինտերնետում մի հատ տեսանյութ կա։ Սենց է, ես էլ ինչպես է գնահատում, ես էլ ասեմ, որ ես դա գնահատում եմ այսպես ու այսպես։ Ես մի բան գիտեմ, որ մարդուն բերման ենթարկում են իրավական հիմքերի արկայության դեպքում։ Եվ եթե բերման են ենթարկել, իմ կանխավարկածը այն է, որ դրա համար ունեցել են բավարար հիմքեր։ Եվ ես ասում եմ, որ ոստիկանությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում չպետք է վախենա գործել։ Ոստիկանությունը պետք է իր իրավասությունների սահմաններում գործի դուխով, գործի վստահ, բայց նաև օրինական։ Եվ էլի ուժային մարմինա թե ուժային մարմին չի, ուզում եմ ընդգծել, որ անգլերեն էլ կոչվում է law enforcement, այսինքն ուժի կիրառման մարմիններ։ Պետք չի ոստիկանությունը ինչ անի, այդ տպավորությունն է, որ այս ոստիկանությունը պետք է բաների պատերի տակով թաքում մանգա։ Ոչ կանոնները եւ օրենքները խախտողները եւ հանցագործները պետք է պատերի տակով մանգան եւ ոստիկանությունը պետք է լինի դուխով։ Ամենակարևորը։ Եվ հերիքը ոստիկանությունը ինչ անի, ոստիկանությունը ոնց որ այս երկրի թիվ 1 թշնամին է։ Ոչ բեսպրեդելն է այս երկրի թիվ 1 թշնամին։ Եվ այդ բեսպրեդելի մթնոլորտ տարածողները պետք է մտնեն իրանք ծակերը ընդհանրապես։ Իսկ կոնկրետ դեպքում խոստանում եմ այդ տեսանյութը դուք ինձ ուղարկեք, այդ կոնկրետ դեպքում այն ոստիկանը, որը ապօրինություն թույլ կտա, այդ ոստիկանի հետ կապված միջոցներ կձեռնարկենք։ Բայց իմ դիրքորոշումը դա է, ոստիկանությունը պետք է գործի ուժեղ, դուխով, օրինական եւ պետք է լինի կոշտ։ Ինչ նշանակում ոստիկանը մոտենա ասի դիմակ են կրում, դիմակ պետք է կրեն, սկսեն հետը լեզվակռիվ տալ, խոսալ, չգիտեմ, հոխոր տալ, ոչ մեկ չի կարող, այո պետք է բերման ենթարկվեն, որտեղ պետք է պետք է ուժ կիրառվի։ Ու ոչ միայն դիմակ ինքնին դիմակ չկրելը չի կարող ուժի գործադրման բերի։ Ուրեմն շղթայական ռեակցիա կա, որի արդյունքում ուժ կիրառվում է։ Ես կարծում եմ, որ այս վերջին 2 տարիների ընթացքում Հայաստանի ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը շատ քիչ են ուժ կիրառել ոմանց նկատմամբ եւ պետք է ոմանց նկատմամբ այնքան ուժ կիրառեն, հեսա շատ շուտով, որ ծպտոնները դուրս չգա ընդհանրապես։ Շնորհակալություն։ Արթուր Գրիգորյան, Բարգավաճ Հայաստան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ամենօրյա ռեժիմով մենք ականատես ենք, հրապարակում ենք ունենում
օրվա վարակվածների թվի, տեստավորման թվի եւ այլ բաղադրիչներով համապատասխան հրապարակում է լինում։ Եվ այս իմ կարծիքով այս հրապարակումը, այս իրավիճակի վերաբերյալ տեղեկատվությունը մեկ բաղադրիչով պակասում է, խոսքս ինչի մասին է։ Տեսեք, մենք ունենք այսօրվա դրությամբ 77686 թեստավորված անձ եւ 15281 վարակված։ Հիմա տեսեք, հարցս ինչին է վերաբերում, քանի մարդ է կոնկրետ տեստավորվել, որովհետև եթե դուք ինքներդ ձեր փորձի մեջ, ձեր վարակված լինելով եւ բուժման առողջանալու միջև ավարտ, ասում եք, հայտարարել եք, որ իմ կարծիքով 3 անգամ տեստավորվել եք։ Այսինքն ստացվում է, որ մենք 15281 վարակված առ այսօր ունենալու դեպքում յուրաքանչյուրը առնվազն պետք է 3 անգամ տեստավորված լինի։ Արդյունքում մենք չունենք քանի մարդ կա կոնկրետ տեստավորված։ Եթե ունեք նման տվյալ, խնդրում եմ հրապարակեք, որպեսզի ավելի ռեալ պատկեր մենք ունենանք։ Եվ երկրորդ հարցը բուժաշխատողների կողմից է բարձրացվել։ Բուժաշխատողները կրկնակի տեստավորում ասում են, որ չեն անցնում, որը նմանատիպ դեպք եղել է Իտալիայում, կրկնակի տեստ չանցնելու դեպքում, երբ որ վերադառնում են աշխատանքի, հավանականությունը շատ մեծ է, որ իրանք համարվեն նորից վարակակիրներ եւ տարածեն այդ վարակը։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, ձեր առաջին դիտարկման հետ թերևս կհամաձայնվեմ, այո, երևի կա այդպիսի խնդիր եւ կփորձեմ այդ վերլուծությունը անել, տեսնենք ինչ ունենք ձեռքի տակ, որովհետեւ այո, հիմա ես օրինակ, հեսա ասեմ, 1, 2, 3, 5 անգամ տեստավորվել եմ։ 5 անգամ տեստավորվել եմ եւ երևի պետքա այդ կփորձենք, ես չգիտեմ, այս բանին գուցե ֆիզիկապես հնարավորությունը չլինի, այսինքն տվյալները այդպիսի առանձնացված չլինեն, բայց ձեր դիտարկումը ընդունում եմ, որ այդպիսի խնդիր կա, ճիշտն ասած, այտենց մտքներով իմ մտքով օրինակ չէր անցել այտենց բան։ Ես ենթադրում եմ, սա մարդկանց թիվն է, թե տեստերի։ Ունենք, ուրեմն բան կանենք։ Առնվազն պարոն Գրիգորյանին կարծում եմ կարող ենք տալ, դա այդտեղ գաղտնիք չկա։ Ընդհանրապես ես ձեզ ասեմ, մի ուրիշ բան էլ կա, որ մեր դեմ աշխատել է։ Դա մեր 100%-անոց թափանցիկությունն է։ Ուրեմն, այս ողջ ընթացքում պատասխանատու կերպով ասում եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ ընդհանրապես 100%-ով իրազեկվել են ամեն ինչի մասին։ Անկախ նրանից այդ թիվը լավ կոնտեքստ է ստեղծում կառավարության համար, վատ կոնտեքստ է, 100%-ով թափանցիկ ենք եղել։ Ձեր երկրորդ հարցի հետ կապված այդտեղ երևի առողջապահության նախարարը ձեզ կամ մասնավոր կերպով ես ուղղակի այս պահին այդքան մանրամասներով չեմ կարող։ Արձագանք չունեք։ Նազելի Բաղդասարյան։ Պարոն վարչապետ, կարծում եմ ոչ միայն ինձ, այլ նաև շատ քաղաքացիների թվում է, որ այս շրջանում շատերի գործողությունները հստակ նպատակադրված են պետական համակարգի թուլացմանը եւ առանձին պետական մարմինների եւ գերատեսչությունների գործունեության քայքայմանը։ Խոսքը ոչ միայն ապատեղեկատվության մասին է, այլ հստակ ընդգծում եմ նպատակադրված գործողությունների մասին է։ Ըստ էության, վերը նշվածը Արևրևույթ պարունակում է քրեական օրենսգրքի 304 հոդվածի, այսինքն վնասարարության հատկանիշները, որը պետական անվտանգության դեմ ուղղված հանցագործություն է։ Ուզում եմ տեղեկանալ, թե արդյոք իրավապահները այս առումով գործողություններ իրականացնում են կամ իրականացնելու են եւ ձեր կարծիքը։ Գիտեք, մեր օրենսդրության մեջ հիմա օրինակ այո շատ մեծ ապատեղեկատվություն կա, սկսած իշխանության ամենավերին օղակներից, սկսած նրանից ու դրա նպատակը ինչ այլ եմ ասում, վստահության ճգնաժամ ստեղծելը։ Ասենք օրինակ պատկերացնում եք հիմա իմ ընտանիքի մասին գրում են, որ չգիտեմ, ասենք ենթադրենք Կանադայում վիլլա են կառել,
մաքսանենգությամբ ենք զբաղվում կամ էս ենք անում ենք, դրա նպատակն ինչ է, դա ինքնին հովեր առանձին վերցրած այդ բանը չի, վստահության ճգնաժամ ստեղծելն է։ Այլ ոչ մեկը ոչ մի բան չի փոխվել, ոչ մի բան չի փոխվելու։ Իմիջիայլոց ուզում եմ հիշեցնեմ, որ նախկին կառավարող համակարգը հենց սրա վրա էր կառուցած հայցակարգը, որ մեկը ոչ մի բան չի փոխվելու, ով էլ գա նույնն ալնելու եւ այլն եւ այլն։ Հիմա post factum այն ժամանակ փոփոխությունները սրանով կասեցվում էին, հիմա post factum փորձ արվում փոփոխությունների անիմաստության զգացումը ներշնչել։ Բայց բարեբախտաբար ասեմ, թե դժբախտաբար ասեմ, մեր օրենսդրությունը այդ առումով շատ լիբերալ է եւ ես չեմ կարծում, որ մենք պետքա գնանք այդտեղ ինչ որ արհեստական փոփոխություններ անելու։ Ես ձեզ ասեմ, վստահ ասեմ, որ այդ երևույթները կախված են մի քանի բանի հետ, մի քանի քրեական գործերի ընթացքի հետ, ձեզ հայտնի եւ ոչ անհայտ, եւ եթե մենք հետեւական լինենք այդ գործերը միջև վերջ տանելու, նաեւ ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմները հստակ գործարկելու համար, ես համոզված եմ, որ այդ հին համակարգի վերջին մնացուկները կփլուզվեն եւ փլուզվելու են եւ դրանով այդ պատմությունը ավարտվելու է։ Չնայած ձեր բարձրացրած հարցադրումը, կարծում եմ նորից պետքա դիտարկվի։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ մեր մարմինները ուշադիր են եւ բոլոր այն դեպքերում, երբ որ գիծ է հատվում քրեական օրենսգրքի, պետքա արձագանքեն միանշանակ։ Շատ դեպքերում քաղաքացիական իրավահարաբերությունների կարգով պետքա արձագանք լինի։ Իհարկե քաղաքացիական իրավական հարաբերությունների պարագայում երկար է տևում process-ը անընդհատ, բայց մեկը ինքը վերջ ունի, այդ վերջը գալու է եւ ամեն ինչ բարձվելու է եւ ուզում եմ նորից մեր սիրելի հայրենակիցներին կոչ անել, չնայած ես գիտեմ, որ ոչ միայն գիտեմ, այլև ակնհայտ երևում է, որ նրանք չեն տրվում այդ բաներին, բայց մյուս կողմից ուզում եմ ասել սիրելի հայրենակիցներ, բոլոր այն տեղեկատվությունները, որոնք իրենց բովանդակությամբ կհակասեն ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության արժեքներին, գաղափարներին եւ էությանը, իմացեք, որ դա սուտ է ի սկզբանե, դա նույնիսկ քննարկելու կարիք չկա։ Ասենք օրինակ, եթե որևէ մեկը մատնել կտրի, ասի, որ ես հիմա վարչապետի պաշտոնում փող եմ աշխատում, բացի իմ աշխատավարձից, ասենք իմացեք, որ դա սուտ է ուղղակի, այդպիսի բան չի կարող լինել։ Մի պարզ պատճառով, ես դեռ վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո ասել եմ, ես Հայաստանի Հանրապետության մի քիչ կոպիտ ահանջ է, բայց ասել եմ եւ ամեն օր հավատարիմ եմ այդ ասածին։ Եթե ես կոռուպցիայի մեջ ներգրավեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կոչ եմ անում ինձ հանրապետության հրապարակում կախաղան անել, ուրիշ ոչի բան։ Արձագանք Տիկին Բաղդասարյան։ Աստված կապ չունի այստեղ։ Արման Աբովյան։ Պարոն վարչապետ, վերադառնանք իրական կյանք։ Իրական կյանքի մասին է ես խոսում, պարոն Աբովյան։ Այո, եւ դրա հետ մեկտեղ հարցս հետեւյալն է։ Տեսեք, մի քանի օր առաջ մենք ընդգծեցինք մասսայական տեստավորման անհրաժեշտության մասին թեզը եւ ես որպես օրինակ բերեմ օրինակ մայիսի 7-ին Ուկրաինայում է ընդունվել որոշում մասսայական տեստավորման ճիշտ որոշակի վերապահումով, բայց ընդունեցին։ Մոսկվայում է մայիսի 15-ից մասսայական տեստավորում գնում։ Ես տեսնում եմ պարոն Թորոսյանը գլխով ասում է, ոչ, այո, նախագահ Զելենսկին մայիսի 7-ին, եթե չեմ սխալվում, ստորագրել էր այդ հրամանագիրը։ Մի խոսքով, փետրվար ամսին ամենացայտուն օրինակը Հարավային Կորեան է, որտեղ փետրվար ամսից անցկացվում են մասսայական տեստավորումներ եւ երկրորդ ալիքը երբ որ սկսում էր արդեն մայիս ամսին փետրվարից հետո կրկին մասսայական տեստավորմամբ իրանց հաջողվեց կանգնացնել համաճարակը։ Նու կանգնացնել մենք հասկանում ենք ես ինչի նկատի ունեմ, էլի, իսպար զրոյականի չհասցրեցին, բայց շատ կտրուկ նվազեցրեցին։ Դուք արդեն մի քանի անգամ ակնարկեցիք, որ այո այս մասսայական տեստավորման
անհրաժեշտությունը քննարկել եք կամ կքննարկեք, ինչ եք կարծում, ամենացայտուն օրինակներն են, որ massայական տեստավորումը բոլորին եւ պարբերականությամբ որոշակի ինքը բերում է բավականին լավ, ամենալավ ես նույնիսկ ասեի հետևանքների։ Պարոն Աբովյան, համաձայն եմ, բայց նաեւ հնարավորությունների հարցը, որտեղ այդ տեստավորումը ահագին բարդ process է։ Եվ նաև հզորությունների հարց կա, ընդ որում երեք առողջապահության նախարարը ինչ ասում էր խորհրդակցության ժամանակ, ասում է, որ փողը ձեռներս մենք տեստավորման համար անհրաժեշտ հզորությունները ավելացնելու սարքավորումներ չենք կարողանում ձեռք բերել, փողի խնդիր չկա, որովհետև հիմա ամբողջ աշխարհում շատ մեծ դեֆիցիտ է այդ ապրանքների եւ հերթի կանգնած պետքա սպասենք, որ դա ձեռք բերենք։ Հիմա ըստ էության մենք այս պահին ամեն օր չէ, որովհետև կիրակի օրը մի քիչ ավելի թույլ է ալնում, ոչ ամեն օր, բայց երեք արել ենք 2297 թեստ, ոչ թե այդքան մարդու, այդքան թեստ, ու սա համարյա մեր եզրային գիծն է, այսինքն համաձայն եմ դրա հետ, դա որոշումով չի, եթե ես իմանամ հիմա գնամ եւ որոշում ստորագրեմ, հաջորդ օրվանից դա տեղի կունենա, հենց հիմա ստորագրեմ, բայց ուղղակի պետք է հզորությունները զարգացնենք, ֆինանսական խնդիր չունենք, ոնց որ մի ժամանակ, ասենք օրինակ մարտի երկրորդ կեսին դիմակ ձեռք բերելու, էլի ինչ-որ պարագաներ ձեռք բերելու պրոբլեմ կար, եւ ընդունում եմ ձեր ասածը, որ պետք է մենք ձգտենք ամեն օր խոսում ենք, քննարկում ենք եւ ամեն օր այդ հարցը բարձրացվում է, որ թեստավորման ծավալները պետք է ավելացնեն, թեստավորման ծավալները պետք է ավելացնենք, հա, հիմա առողջապահության այս թեստերի թիվն է, հա, տեսեք, իրանք, տեսեք, ուրեմն ասում է, որ Հարավային Կորեան 1 միլիոնի հաշվով արելա, 1 միլիոն մարդու հաշվով արելա 21000 թեստ, Ուկրաինան 10000 թեստ, մենք 25000 թեստ, այսինքն 1 միլիոն մարդու հաշվարկով, ճիշտ ասացի, 1 միլիոն մարդու հաշվարկով մենք ավելի շատ թեստ ենք արել, նկատի ունեմ լուրերից, երբեմն տպավորությունները տենց լիարժեք չեն գալիս, բայց էլի եմ ասում, մտքերի ընթացքը ձեր կիսում եմ, եւ մենք ամեն օր արձանագրվում է ինչքան շատ անենք, այնքան լավ, որովհետեւ առնվազն երբ որ նույնիսկ ասիմպտոմ մարդը գիտի, որ ինքը վարակակիր է, ինքը առաջին հերթին իր հարազատների մտերիմների շրջապատում ավելի զգուշանում եւ մյուսներն էլ են իմանում ավելի զգուշանում եւ մենք հիմա ամեն ինչ անում ենք, որպեսզի հզորությունները զարգացնենք, որպեսզի ձեր ասած խնդիրը կարողանանք հնարավորինս շատ լուծել, որովհետեւ համատարածը ինքը մեկը պայմանական է, մեկը ինչքան հնարավորությունը զարգացնենք, ինքը սահմանափակ է, մի թեկուզ կարա լինի օրը 4000, լավ կարա օրը լինի 10000, բայց ինչ որ մի լիմիտ ինքը պետք է ունենա, չի կարող անսահմանափակ բռնենք մի շաբաթում ամբողջ բնակչությանը թեստ անենք։ Ու ես ինչքան հասկանում եմ, դա բավականին տևական, գոնե 3 ժամ մի թեստը տևում է, մինչև այդ պատասխանը գալիս է։ Արձագանք։ Այո, տեսա որ պարոն Թորոսյանը ձեզ SMS գրեց թվով, ցավոք չունեմ ձեր հեռախոսի համարը, ես էլ 82 թվից ես չգիտեմ նրանց առաջ ոնց է եղել, բայց մենք միջև այսօր ունենք քաղաքակրթական խնդիր եւ ես սրա մասին խոսել եմ այս ամբիոնից, սրա մասին խոսել եմ լրագրող եղած ժամանակ, մենք հերթ կանգնելու խնդրեմ ունենք։ Հիմա այդ հերթ կանգնելու խնդրեմը միջև հիմա ազդում էր մեր տրամադրության վրա, հիմա ազդում է նաեւ մեր առողջության վրա։ Բայց այդ հերթ կանգնելու խնդրեմը ինչքան ազդում մեր տնտեսության վրա, դա կուլտուրա է, դա հարաբերություն է։ Որովհետև այս ճգնաժամից մեր ամենամեծ օգուտը, որ մենք այս բոլոր վնասները կրելով կարանք ստանանք, դա քաղաքակրթականն է։ Քաղաքակրթականը, որ մենք դիմակով չգնանք, մեր ծանոթին տեսնելիս դիմակը հանենք, պաչենք, նորից դիմակը դնենք, հասկանում եք։ Սենց մեծ խնդիրներ կա, օրինակ ուրիշ երկրների հետ որ համեմատում ենք, պետք է շատ խորանանք այդ համեմատությունների մեջ։ Օրինակ ինձ համար հարց է, որտեղ է բիսեդկայի կուլտուրան, լավ իմաստով, ես էլ եմ այդ կուլտուրայի, հանկարծ չմտածեք, թե ես իմ մասին եմ խոսում առաջին հերթին։ Ինչքան է խորը, այնքան ինչքան Հայաստանի Հանրապետությունը։
Ես չեմ հասկանում, իրոք չեմ հասկանում, որ մարդիկ փողոցում սենց արած իրար քիթ մտած խոսում են։ Դիմակը ունեն եւ դիմակը ծնոտին դրած։ Դուք ուզում եք ասեք, որ այս մարդը լավ բիզնես է անելու, չի կարող այս մարդը լավ բիզնես անի։ Այդ մարդը ուրիշը չի, այդ մարդը ես եմ, ուրիշին չեմ ասում, ինձ եմ ասում։ Սա խոսակցությունը ամեն մեկս այս խոսակցությունը ինքը իր հետ պետք է տանի։ Եթե մենք այս քաղաքակրթական հարցը չլուծենք, մենք ոչ մի տնտեսական հարց չենք լուծելու։ Եթե քցելը, քերելը, շուստրիություն անելը, խափել ֆրցնելը մեզ համար նորմալ գործելակերպ է շարունակել վրա։ Որտեւ եթե մարդը փողոցում սենց քայլում է, տենմա դիմացից ոստիկանա գալիս, սենց է անում։ Ինքը կարող է բացատրեք ում է խափում, ում։ Ինքը իրան է խափում։ Եվ այդ մարդը ես եմ, ուրիշը չի, ու ես ուրիշին չեմ քննադատում։ Ես ասում եմ եկեք հասկանանք մեր խնդիրները։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Այո, քաղաքակրթական խնդիր ունենք, դա ակնհայտ է, բայց կարծում եմ այդ բացի դրանից այլ խնդիրներ նույնպես ունենք։ Եվ քաղաքակրթական խնդիրը շատ կարևորելով ես կկարևորեի, որ մենք այս ընթացքը օգտագործենք նաև տնտեսության որոշակի հասցեական, թիրախային նպատակադրումների համար։ Այո, հնարավոր չի ոչ կարգապահ բիզնես։ Այո, հնարավոր չի, երբ որ խաղի կանոնները բոլորի համար հավասար չեն, մեծ առաջընթաց ապահովել։ Եվ այո, ես գիտեմ, բոլորս գիտենք, որ ներկայումս աշխարհում որևէ տնտեսություն չի կարող զարգանալ այս պահին, բայց բոլոր տնտեսությունները ցանկանում են օր առաջ մտնել ռեժիմ եւ այդ ձեր ասած մեծ տորթից մեծ կտոր վերցնել իրենց երկրի համար։ Հիմա ես ուզում եմ ասեմ, բացի քաղաքակրթականը մենք պատրաստ ենք, ունենք տնտեսական բլոկի հնարամտությունը եւ այն նոր տեսլականները, որոնք կարող են առնվազն ուրվագծել եւ ավելի պատրաստ եւ ավելի հզոր տնտեսություն վարել եւ ունենալ այո նաեւ մեծ կտոր ընդհանուր տնտեսություն։ Շնորհակալ։ Այո, եւ դա արտահայտված է մեր հակաճգնաժամային միջոցառումների հետ։ Հայաստանի կառավարությունը աննախադեպ որոշում է կայացրել, երբ որ մենք տրամադրում ենք մինչև 50 միլիարդ դրամ, եւ այդ 50 միլիարդ դրամը տալիս ենք Հայաստանի ազգային հետաքրքրությունների հիմնադրամին, որպեսզի ինքը մասնավորի հետ համատեղ բիզնես նախագծեր իրականացնի, համոզված լինելու պարագայում, որ բիզնես նախագծերը հաջողված են։ Հաջորդը մեր հակաճգնաժամային միջոցառումներից մեկով մենք մինչև 30 միլիոն դրամի դրամաշնոր ենք տալիս տեխնոլոգիական ընկերություններին։ Մենք ուրիշ հակաճգնաժամային միջոցառումներով ծրագրավորման հիմունքների դասավանդում ենք իրականացնում Հայաստանի քաղաքացիներին։ Որովհետև մեր պատկերացմամբ մեր ապագայի տնտեսությունը տեխնոլոգիական տնտեսությունն է։ Մենք մեկ ուրիշ ծրագրով զրոյից բիզնես սկսելու հմտություններ ենք հաղորդում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ընդ որում առաջին հերթին մարզաբնակ։ Եվ այդ դասընթացը ավարտածներին պետական երաշխիքով վարկ ենք տալիս, որպեսզի իրանք բիզնես սկսեն։ Եվ էլի գալու եմ ինչքան էլ տարօրինակ հնչի, պարոն Բագրատյան, էլի գալու եմ նույն մտքին։ Մեկը իմ ընկալումը հետևյալն է, որ մեր բոլոր խնդիրների լուծումը այստեղ է։ Մեր մտածողության, մեր ընկալումների, մեր կրթական ցենզի, սովորելու մեր կարողության մեջ։ Այստեղից դուրս չկա խնդրեմ, որովհետև այն խնդիրը, որ այստեղ լուծված չի, սրանից դուրս չի կարող լուծվել։ Հովհաննես Սիգիցյան։ Հարգելի պարոն վարչապետ, ես այս ֆորմատը շատ կարևոր եմ համարում, դա կարևորագույն ֆորմատներից է, երբ որ մեր բնակչությունը ոչ միայն հետևում է արտակարգ ռեժիմի երկարացման պատճառներին, այլ նաև հնարավորություն ունի իմանալու կոնցեպտը այս նոր փուլի։ Ձեր ելույթի մեջ հիմնականում այդ կոնցեպտը հնչեցվել է, բայց ես ուզում եմ մի դրվագ, որը ես կարևոր եմ համարում, ընդգծել։
Եվ ընդ որում ամեն մի փուլը ուներ իր մենք հետևանքներ էինք անում ամեն փուլից։ Ես ուզում եմ հիշեցնեմ առաջի փուլը, այստեղ հիշում եք թե Պարետը, թե առողջապահության նախարարը ներկայացնում էր մոդելը համաճարակի զարգացման, որը իրականում այն ժամանակ շատ կարևոր էր, մենք կարող ենք արդեն հետևություններ անել։ Նայեք, ես թվերը մոտորապես բերեմ, ես խնդրում եմ չհամարեք թվերը որպես զուտ թվեր։ Այս առաջի մոդելը մեզ ինչ ցույց տվեց։ Առաջի ես հիշում եմ, հիշեք այն մարտ-ապրիլ ամիսը։ Մեզ ցույց տվեց հետևյալը, որ մեր համաճարակի զարգացման, այդպես ասենք, 30%-ը գալիս էր ուրախ միջոցառումներից, հիշեք այդ դեպքը, չիմա չասեն, 30%-ը տխուր, հիշեք այն մյուս դեպքը, 30%-ը մեր գործարաններից, հիշեք նաև այն դեպքը, եւ 10% այդ կենցաղային, այդ թվում ձեր նշած հերթերի հետ կապված։ Եվ ես կարևոր եմ համարում դա որպես հարց կամ որպես հարցապնդում համարեք, որ մենք նորից դիմենք մեր ժողովրդին մի խորհրդով կամ խնդրանքով։ Նայեք, մենք ինքներս մեզ եւ մեզ ճանաչող ազգերը մեզ լավ իմաստով համարում են շատ շփվող, կոմունիկացվող ազգ, եւ այս բանը մի քիչ բացասական ձևով հետևանքներ ունեցավ եւ մենք պետք է հիմա հասկանանք բոլորս մենք այստեղ անկախ քաղաքական բաներից, հա, մենք պետք է հասկանանք, որ մենք նոր ձևով պետք է փորձենք մոտենանք այն մեր բնորոշ ավանդական միջոցառումներին տխուր եւ ուրախ եւ այլն։ Ես դուք շարունակեք, ես հետո կշարունակեմ։ Պարոն Ինգիցյան, շնորհակալ եմ, որ հիշեցրիք, որովհետեւ այսօր էլ մեր ամենամեծ խնդրեմը է դա։ Ամենամեծ խնդրեմը մեր այսօր կապված է թաղումների հոգեհանգիստների հետ։ Որովհետև էլի թաղումներին հոգեհանգիստները նույն ձևով են Հայաստանում տեղի ունենում, ըստ էության նույն ձևով, եւ դառնում վարակի աղբյուրներ։ Մենք այն օրը վերջին անգամ ես իմ Facebook-յան էջում հրապարակեցի, որ մի մարդը հանրապետության տարբեր մասերում թաղումների մասնակցելով վարակը տարել է 3 տարբեր տեղ, որի արդյունքում մի գյուղ ընդհանրապես փակվեց։ Ձորագյուղ, Գեղարքունիքի մարզի։ Եվ այսօր թաղումները մեր ամենամեծ խնդիրն են։ Եվ ոստիկանության հոգեբանական վիճակը ավելի է խստացնում այս խնդրեմը։ Եվ ոստիկանության հետ հեղափոխական ընկճվածությունը ավելի է խորացնում այս խնդրեմը։ 4-5 շերտ խնդրեմ ունենք մենք։ Ես ասում եմ, որ նույնիսկ բակերն են անձեռնմխելի տարածք եղել Հայաստանի բազմաբնական շենքերի բակերը։ Էլ չեմ ասում թաղումները։ Դե մի գնացեք, ասեք ոստիկանին կամ ուրիշ պետական մարմնի, որ գնա խնդրի սքակիր ընտանիքին, որ եկեք խնդրում ենք եկեք այս կերպով կազմակերպել։ Հա որոշ դեպքերում դա անկալվում է որպես սրբապղծություն։ Բայց այսօր թաղումները մեր ամենակարևոր օջախներն են վարակի տարածման։ Էլ չեմ ասում մեր կրեատիվիզմը, որ մենք ներմուծել ենք նոր ինստիտուտ, ընդհատակյա հարսանիք։ Հասկանում եք, ընդհատակյա հարսանիք, զուռնա դհոլով ընդհատակյա հարսանիք։ Ուսա մեծ խնդիր է։ Վարքագծային փոփոխության կարիք ունենք մենք բոլորս։ Ինձնից սկսած։ Ես ասում եմ, եթե այս առումով լավ է, որ ես էլ եմ վարակվել, ես էլ ինչ-որ բան նեն չեմ արել, որտեվ ես էլ Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացի եմ։ Եվ այս բոլոր ինչ-որ ասում եմ, ինձ է ուղղված։ Այդ շարքումը թող չարվի, որ քաղաքացիներին եմ քննադատում, ինձ եմ քննադատում, որտեվ ես մեր քաղաքացիներից ոչ լավ իմաստով, ոչ վատ իմաստով, ոչ մի բանով չեմ տարբերվում։ Ըստ ամենայնի միջին վիճակագրական քաղաքացի եմ, իմ ծագումով էլ, իմ կյանքով էլ, իմ կենսագրությունով էլ։ Եվ հետևաբար այո, ու ես չգիտեմ ուղղակի ուրիշ ձև, չկա ուրիշ ձև։ Թող մեր քննադատները ասեն, որ այ այդ չի բանաձևը։ Բանաձևը էսա։ Չկա ուրիշ բանաձև բացի անհատական պատասխանատվությունից։ Այսօր 621 թիվ ունենք մեկ, այդ նշանակում է 7-ից 14 օրվա ընթացքում մենք չենք պահել հակահամաճարակային կանոնները, և ես ասում եմ մենք բոլորով իրար հետ հնարավորություն ունենք 14 պլյուս 14, 28 օրվա ընթացքում զրոյացնել դեպքերը,
Հնարավորություն ունենք 14 պլյուս 14 օրվա ընթացքում զրոյացնել դեպքեր, եկեք անենք դա։ Հենց այս պահից սկսած բոլորով առանց բացառության պահենք 3 կանոն։ Կրել դիմակ ամենուր, տնից դուրս ամենուր կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորությունը, մետրուկեսից որևէ մեկի մոտ չգա եւ պարբերաբար ախտահանել ձեռքերը։ Այս 3 պարզ կանոնա, չէ, 14 պլյուս 14 օր հետո մենք ունենում ենք օրը 5, 10, 15, 20 դեպք, այսօրվա 600-ի փոխարեն։ Եվ իհարկե այդ ընդհատակյա հարսանիքների ինստիտուտից հրաժարվենք, զանգվածային թաղումների ինստիտուտից հրաժարվենք, որովհետև ասում եմ դրանով մենք առաջին հերթին վտանգի տակ ենք դնում մեր ծնողների, մեր տարիքով մեծերի կյանքը, որոնք մեզ համար, մեր մենթալիտետի, ազգային մենթալիտետի համար սրբություն են։ Այդ մարդկանց կենացը մենք ոտի վրա խմում ենք։ Մենք իրանց համարում ենք սրբություն։ Բայց մեր վարքագծով մենք այդ սրբությունը կներեք կարող կոպիտ հնչի, բայց չեմ ուզում ասել ոչնչացնում ենք, բայց սպառնալիք ենք ստեղծում, որը կարա տենց հետևանքների բերի։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Շնորհակալություն, շատ կարևոր թեմա է, ինձ թվում է մենք բոլորս միասին պետք է այդ հարցի մասին խոսել, որովհետև դա շատ նուրբ հարց է, կապված է մեր ազգային մենտալիտետի հետ, մենք պետք է նոր ձև առաջարկենք ձեզ այդ բոլորիս միասին, մեր ժողովրդին, թե ինչպես ցավակցել առանց վնասելու, ինչպես ուրախությունը հետագայում խնդիրներ բերելու չբերի հետևանքներին եւ ամենակարևորը որ դուք նշեցինք, ես ուզում եմ սրանով ավարտեմ նաեւ մեր այդ ելույթը, որ մեր այդ պես ասած երկխոսությունը, որ հիշում եք, հա, ժամանակին շատ մենք բոլորս կարևորում ենք այս ամրագոտեների հարցը եւ մենք տեսնում ենք, որ շատ հաճախ մինչեւ հիմա մեր վարորդները ձևականորեն են դա անում, որովհետեւ դա թվում է, որ դա արվում է ուրիշների համար։ Ես չեմ ուզում, որ մեր դիմակ կրելը նաեւ նույն հետևանքներ ունենա, նույն հանգուցալուծում ունենա, ինչպես որ այս հարցը եւ ինձ թվում է, որ այս փուլը հիմնականում դուք շեշտադրումները ճիշտ արեցիք եւ հիմա ինձ թվում է ելույթներում էլ կլինի, որ այս փուլը այս միջոցառումների, դիմակների եւ հերթերի եւ այլ միջոցառումների կոնցեպտը պետք է ունենա։ Շնորհակալություն։ Մտքովս բան անցավ, պարոն Իգիցյան։ Հիշում եք, որ Հռոմի սենատում մի ժամանակ կար այդպիսի ավանդույթ, կապ չուներ, թե ով ինչի մասին էր խոսում եւ ինչ հարցեր քննարկում։ Վերջում պարտադիր ասում էր Կարթագենը պետքա կործանվի։ Եվ ես կոչ եմ անում մեզ բոլորիս, որ ինչի մասին խոսում ենք, կապ չունի։ Ելույթ ենք ունենում, հարցազրույց ենք տալիս, վերջում կամ սկզբում կամ ընթացքում ում ոնց հարմար է։ Թող անպայման ասի կրիր դիմակ, փրկիր կյանքեր։ Ասի կրել դիմակ, ախտահանել ձեռքերը, պահել սոցիալական հեռավորություն, որովհետև այս Կարթագենը ի վերջո պետքա կործանվի։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, հարցերն ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի գործընկերներ, այժմ մտքերի փոխանակությունն է եւ դա անելու ենք հետեւյալ կերպ։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 48-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետը ենթադրում է, սահմանում է, որ այս մտքերի փոխանակության փուլում ելույթ կարող են ունենալ մշտական հանձնաժողովներից մեկական ներկայացուցիչ